Հունիսի 26-ին արձանագրված պայմանագրային զինծառայող ՌԽ-ի մահվան դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, հայտնում են քննչական կոմիտեից։ Քրեական վարույթի նախաքննության ընթացքում նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, կատարվում են անհրաժեշտ քննչական եւ վարույթային այլ գործողություններ։ Սահմանադրական դատարանն իր այսօրվա հունիսի 27-ի նիստում շարունակում է քննել 7 քաղաքական ուժի դիմումները, որոնք հիմնականում վերաբերում են ազգային ժողովի ընտրությունների արդյունքներն անվավեր ճանաչելուն։ Սահմանադրական դատարանը պետք է որոշում կայացնի մինչև հուլիսի 4-ը։ Հայկ Մարությանի նորուժ ռեֆորմիստական կուսակցության ներկայացուցիչ Ռուբեն Հարությունյանը հայտնել է, որ կուսակցությունը դադարեցնում է իր ներկայացուցիչների մասնակցությունը սահմանադրական դատարանում։ Այս մասին այսօրվա նիստում հայտարարել է սահմանադրական դատարանի դատավոր Երվանդ Խունդկարյանը, ներկայացնելով կուսակցության դիմումը։ Դիմումից երևում է, որ ցանկություն չունեն մասնակցելու նիստին, ուստի քննությունը շարունակենք նշված կուսակցության ներկայացուցչի բացակայության պայմաններում, հայտարարել է դատավորը։ Ուժեղ Հայաստան կուսակցության падգամավորի հետախուզվող 4 տեխնացուներից մեկը Արթուր Աբրահամյանը հայտնաբերվել է եւ կալանավորվել, այս մասին հայտնել են քննչական կոմիտեից։ Ավելի վաղ քննչական կոմիտեն հայտնել էր, որ քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության ընդհանուր բնույթի եւ ընտրական հանցագործությունների քննության վարչությունում բազմաթիվ անձանց նյութապես շահագրգռելու եւ առանձնապես խոշոր չափերով փողերի լվացման վերաբերյալ քրեական վարույթի նախաքննության ընթացքում Ուժեղ Հայաստանի падգամավորի տեխնացուներից 6-ի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Քրեական վարույթի նախաքննության ընթացքում երկուսը կալանավորվել էին, 4-ի վերաբերյալ կայացվել էր կալանավորման որոշում, հայտարարվել հետախուզում։ Թուրքիայի պետական Անադոլու լրատվական գործակալության ռազմավարական վերլուծությունների վարչության ղեկավար Բիլգայ Դումանի մոդերատորությամբ անցկացվել է առանց Հայաստան ծրագիրը, հայտնում է Էրմենի Հաբերեյեմը։ Ծրագրի բանախոսը եղել է Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացում Թուրքիայի հատուկ ներկայացուցիչ Սերդար Քլեչը։ Քննարկվել են Թուրքիա-Հայաստան հարաբերությունների կարգավորման գործընթացի տարածաշրջանային եւ գլոբալ ազդեցությունները։ Քլեչը գնահատել է Թուրքիա-Հայաստան հարաբերությունները երկու երկրների միջև կարգավորման գործընթացը, ինչպես նաև հարաբերությունների երկկողմ տարածաշրջանային եւ միջազգային հարթությունները։ Ծրագրի ավարտից հետո նա նաև պատասխանել է ներկաների հարցերին։ Հայաստանի սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի տեսուչների հսկողությամբ Midfood ընկերության դիմումի հիման վրա ոչնչացվել է ընկերության պահեստում առկա մոտ 25 տոննա քաշով ժամկետանց սննդամթերք, փաստուրմա, սուջուխ, սարտելկա եւ այլ աղբխտած սննդամթերք։ Տարածվում է մի կեղծ տեսանյութ, որում ներքին գործերի նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության անունից շրջանառվում է նախազգուշացում հնարավոր 7.4 մագնիտուդով երկրաշարժի մասին, որն առաջիկա շաբաթներին լինելու է Կոտայքի մարզում, հայտնել է ներքին գործերի նախարարությունից։ Նշվում է նաև, որ կեղծ է նաև ԱՄՆ երկրաբանական ծառայության USGS-ի հղումը ծառայության կողմից Կոտայքի մարզի սեյսմիկ ռիսկի գնահատման վերաբերյալ։ Ամբողջ աշխարհում երկրաշարժերի ճշգրիտ կանխատեսումը համարվում է դեռ չլուծված գիտական խնդիր։ Փրկարարծառայության տնօրենը պարգևատրել է Փամբագետում որոնողական աշխատանքների իրականացրած մի խումբ փրկարարների։ Նրանք օրեր շարունակ Փամբագետում փնտրում էին գետնընկած 7 եւ 13 տարեկան քույրերի մարմինները։ 6 մեդալ են բերել Հայաստանի Հանրապետության աշակերտները պատանիների մաթեմատիկայի Բալկանյան օլիմպիադայից։ Ռումինիայի Բուզեու քաղաքում անցկացվել է պատանիների մաթեմատիկայի Բալկանյան 30-րդ օլիմպիադան։ Հայաստանի թիմը մասնակցել է 6 աշակերտով եւ արժանացել 1 ոսկե, 1 արծաթե եւ 4 բրոնզե մեդալի։ Հունիսի 27-ին առեղծվածային եւ ողբերգական դեպք է տեղի ունեցել Լոռու մարզում ժամը 11:00-ի սահմաններում ներքին գործերի նախարարության փրկարարծառայության Լոռու մարզային փրկարարական վարչությունում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Վանաձոր-Ալավերդե ավտոճանապարհի առաջին թունելի մոտով հոսող Փամբագետում դիկա։ Պարզվել է, որ ստացված օպերատիվ տեղեկությունները հավաստի են եւ Փամբագետում հայտնաբերվել է դի։ Փրկարարները փորձել են հատուկ ճոպանի միջոցով մոտենալ մարմնին եւ այն դուրս բերել ափ։ Դեպքի փաստով Լոռու մարզային քննչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ, որտեղ էլ պարզում են մահացածի ինքնությունը եւ դեպքի հանգամանքները, թե ինչ պայմաններում է նա հայտնվել գետում։ Մագդեբուրգի երկրամասային դատարան ցմահ ազատազրկման է դատապարտել 51-ամյա Թալեբ Ալ-Աբդուլ Մոհեսենին Սաուդյան Արաբիայից, որը մեղավոր է ճանաչվել 2024 թվականի դեկտեմբերի սուրծնենձյան տոնավաճառի այցելուներին վրայարթի ենթարկելու համար։ Դատարանը առավելագույն խիստ դատավաճիռ ներկայացրել հարձակման գործով, որը տեղի էր ունեցել 2024 թվականի դեկտեմբերի 20-ի երեկոյան։ Քննության տվյալներով մեղադրյալը վարձակալված BMW Magnishի ավտոմեքենայով մխրճվել էր Մարդաշատ սուրծնենձյան տոնավաճառում գտնվող մարդկանց բազմության մեջ։
Իտալական Միլանը հետաքրքրված է Ֆրանսիայի չեմպիոն PSG-ի եւ Պորտուգալիայի հավաքականի հարձակվող Գոնսալո Ռամոշի ծառայություններով եւ պատրաստ է պորտուգալացու համար վճարել 45 միլիոն եվրո։ Այս մասին հայտնում է Աբոլան։ PSG-ն 25-ամյա ֆուտբոլիստի տրանսֆերի համար պահանջում է 50 միլիոն եվրո։ Իտալական ակումբը Ռամոշին առաջարկել է 4-ից 5 տարվա պայմանագիր մրցաշրջանի ընթացքում 4 միլիոն եվրո աշխատավարձով։ Իրանի պետական հեռարձակողի հաղորդմամբ 3 օտարերկրյա տանկեր փորձել են անցնել Հորմուզի նեղուցով առանց Թեհրանի թույլտվության, սակայն Իրանի ռազմածովային ուժերը կանգնեցրել են նրանց եւ ստիպել փոխել ուղղությունը։ Հեռարձակողի հաղորդմամբ տանկերը փորձել են անցնել նեղուցով օգտագործելով հարավային միջանցք, սակայն նախազգուշացումներ ստանալուց հետո վերադարձել են Պարսից ծոց։ Հունիսի 25-ին Իրանի Պարսից ծոցի վարչությունը հայտարարել է, որ չի կարող երաշխավորել Թեհրանի կողմից սահմանված երթուղիներից դուրս երթևեկող նավերի անվտանգությունը։ Մեծ Բրիտանիայի թագավոր Չարլզ III-ը եւ թագուհի Կամիլան հայտարարել են, որ Բուքինգեմյան պալատը երբեք չի դառնա իրենց մշտական բնակավայրը։ Ըստ հրապարակումների 2022 թվականին գահ բարձրանալուց հետո Չարլզ III-ը ստիպված է եղել լքել պալատը երկարատև վերանորոգման պատճառով եւ տեղափոխվել Վինդզորի ամրոց եւ Կլարենս Հաուս։ Սակայն այժմ որոշվել է, որ նույնիսկ վերանորոգման ավարտից հետո թագավորական զույգը չի վերադառնա այնտեղ բնակվելու։ Բուքինգեմյան պալատն այսուհետև կշարունակի մնալ միայն արարողակարգային կենտրոն նախատեսված պաշտոնական միջոցառումների եւ այցելությունների համար։ Այն երկար տարիներ համարվել է բրիտանական միապետների գլխավոր նստավայրը, սկսած 1937 թվականից։ Լեհաստանի արտաքին գործերի նախարար Ռադոսլավ Սիկորսկին CBS News-ին տված հարցազրույցում հայտարարել է, որ Ռուսաստանը իր կարծիքով կարող է իրականացնել կեղծ դրոշի գործողություն ՆԱՏՕ-ի հետ հակամարտություն սկսելու նպատակով։ Ըստ նրա, չի կարելի բացառել, որ նման գործողությունը կարող է կազմակերպվել Ռուսաստանի տարածքում, որպեսզի հետո այն օգտագործվի որպես պատճառ ՆԱՏՕ-ի անդամ որևէ երկրի վրա հարված հասցնելու համար։ Սիկորսկին այս հայտարարությունը ներկայացրել է որպես վարկած առանց փաստական հաստատման եւ նույն ժամանակ Եվրոպական հանձնաժողովը ըստ հրապարակումների քննարկում է պաշտպանության ոլորտի նոր նախաձեռնություններ, ուղղված Եվրոպայի ռազմական կարողությունների ուժեղացմանն ու Ռուսաստանի նկատմամբ զսպման քաղաքականությանը։ Ճապոնիայում տեղի ունեցած երկրաշարժից հետո ժամանակավորապես փակվել է 114 տարրական եւ միջնակարգ դպրոց։ Այս մասին հայտնում է Ճապոնիայի կրթության, մշակույթի, սպորտի, գիտության եւ տեխնոլոգիաների նախարարությունը, փոխանցում է ՏԱՍՍ-ը։ Ըստ պաշտոնական տվյալների, մասնագետները ներկայումս իրականացնում են շենքերի տեխնիկական ստուգումներ եւ վնասների գնահատում։ Հաղորդվում է, որ ուսումնական հաստատություններում աշակերտների կամ անձնակազմի շրջանում տուժածներ չեն գրանցվել։ Նշվում է, որ երկրաշարժի մագնիտուդը հասել է 5.8-ի, Էպիկենտրոնը գտնվել է Տոգանե քաղաքի մոտակայքում, իսկ օջախը մոտ 56 կիլոմետր խորության վրա։ Սեյսմոլոգներն այն գնահատում են որպես ուժեղ երկրաշարժ, որը կարող է առաջացնել չափավոր վնասներ։ 73 տարեկան հասակում մահացել է Ռուսաստանի պաշտպանության նախկին նախարար եւ նախագահի հատուկ ներկայացուցիչ Սերգեյ Իվանովը։ Այս մասին ՌԻԱ Նովոստիի փոխանցմամբ հայտնում է ՎՏԲ Միացյալ Լիգան։ Սերգեյ Բորիսովիչ Իվանովը մահացել է։ ՎՏԲ Միացյալ Լիգայի պատվավոր նախագահը մահացել է 73 տարեկան հասակում։ Մենք մեր խորին ցավակցությունն ենք հայտնում Սերգեյ Բորիսովիչ Իվանովի ընտանիքին, սիրելիներին, ընկերներին եւ գործընկերներին, ասվում է Տելեգրամի գրառման մեջ։ Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսանդր Նովակը հայտարարել է, որ իշխանությունները չեն բացառում դիզելային վառելիքի արտասահման ժամանակավոր սահմանափակումների կիրառումը։ Նրա խոսքով նման քայլը կարող է տևել մի քանի ամիս։ Նովակի պարզաբանմամբ միջոցառման նպատակն է ներքին շուկան ապահովել բավարար ծավալներով եւ վերականգնել պահուստները։ Այս հարցը նախատեսվում է քննարկել վառելիքային շուկայի վերաբերյալ առաջիկա խորհրդակցության ընթացքում։ Լիբերալ-դեմոկրատական կուսակցության հիմնադիր Վլադիմիր Ժիրինովսկու որդին Օլեգը հրապարակել է իր հոր Ուկրաինայի շուրջ ընթացող հատուկ ռազմական գործողության վերաբերյալ տեսակետը, փոխանցում է Newsroom։ Նրա խոսքով Ժիրինովսկին կարծում էր, որ հակամարտության ավարտը պետք է տեղի ունենա Լոնդոնում, ընդգծելով, որ միայն կտրուկ քայլերը կարող են ըստ նրա երկարաժամկետ խաղաղություն ապահովել Եվրոպայում։ Օլեգ Ժիրինովսկին նաև քննադատել է եվրոպացի որոշակի քաղաքական գործիչների դիրքորոշումը, նշելով, որ դրանք կարող են սրել իրավիճակը։ Միևնույն ժամանակ նա դրական է գնահատել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի գործողությունները, ընդգծելով պետականության պահպանման դերը։
Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի է ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել է Կոնդ թաղամասի քաղաքաշինական հայեցակարգը, այս մասին հայտնել են Հայաստանի կառավարությունից։ Քաղաքաշինության կոմիտեի նախագահ Եղիազար Վարդանյանը նշել է, որ առաջարկվող մոդելը հիմնված է թաղամասի պատմական միջավայրի պահպանման, տնտեսական զարգացման եւ մշակութային ակտիվացման համադրման վրա։ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Հայկ Մամիջանյանը Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում ունեցած ելույթում հայտարարել է, որ Հայաստանում ժողովրդավարությունը լուրջ վտանգի տակ է, վարչապետ Նիկոլ Փաշինյանին մի քանի անգամ անվանելով դիկտատոր։ Նա մասնավորապես նշել է, այսօր ուզում եմ խոսել ժողովրդավարության մասին եւ ձեզ հետ նույնիսկ փոքրիկ Վիկտորինա խաղալ, ինչպես կկոչեիք այն քաղաքական գործչին, որը քաղաքացիներին զրկում է իրենց հիմնարար իրավունքից ընտրելու իրավունքից, պատասխանը՝ դիկտատոր։ Իսկ ինչպես կկոչեիք այն քաղաքական գործչին, որը ամեն օր ձերբակալում է իր քաղաքական ընդդիմախոսներին, նկատի ունեն բառացիորեն, որևէ այլախոհ ձերբակալվում է իր կարծիքն արտահայտելու համար։ Կարծում եմ այս հարցի պատասխանը նույնպես ակնհայտ է՝ դիկտատոր։ Հուլիսի 2-ին ազգային ժողովը արտահերթ նիստ կգումարի օրակարգում հանրաքվեի մասին սահմանադրական օրենքում փոփոխություն կատարելու հարցն է։ Հիշեցնենք, որ ԿՊԱ-ական իշխանությունը նման փոփոխությունով սահմանափակելու է հանրաքվեների եւ ընտրություններին 18 տարին լրացած անձանց մասնակցելու իրավունքը ընտրության օրվան նախորդած 6 ամսում պարտադիր Հայաստանում բնակվելու պահանջով։ Արմեն Մուրադյանը վերընտրվել է Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտորի պաշտոնում։ Հունիսի 25-ին Նիդերլանդներ կատարած աշխատանքային այցի շրջանակներում Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահան Կոստանյանը եւ Հայաստանի էկոնոմիկայի նախարարի տեղակալ Արման Խոջոյանը Հաագայում մասնակցել են եվրոպական շուկա հայկական ծաղիկների արտահանման հեռանկարների վերաբերյալ կլոր սեղան քննարկմանը, որը կազմակերպվել էր Նիդերլանդներում Հայաստանի Հանրապետության դեսպանության կողմից։ Քննարկման մասնակիցները կարևորել են երկարաժամկետ եւ փոխշահավետ համագործակցության ձևավորումը, ինչպես նաեւ հնարավորինս մեծ թվով ջերմոցային տնտեսությունների ներգրավումը արտահանման գործընթացներում։ Իրավաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արթուր Ղամբարյանը հիշեցրել է Սահմանադրական դատարանի դատավոր Սեյդա Սաֆարյանի խոսքերը, որը նա ասել էր կառավարությունում։ 2022 թվականի հունիսի 30-ին Հայաստանի կառավարության նիստի ժամանակ արդարադատության նախարարի կողմից Սեյդա Սաֆարյանի թեկնածությունը Սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում առաջադրելուց հետո Սաֆարյանի ուղիղ խոսքը «Շնորհակալ եմ հավատի եւ վստահության համար։ Կարծում եմ, որ իմ անմիջական մասնակցությունը Սահմանադրական արդարադատության իրականացմանը կստացվի եւ դուք չեք զղջա ինձ այդ բարձր պաշտոնին առաջադրելու համար», ասել է Սեյդա Սաֆարյանը։ Եկել է հավատարմության երդումը ապացուցելու ժամանակը, ընդգծել է պրոֆեսոր Ղամբարյանը։ Խորհրդարանական ընտրություններից հետո Հայաստանում իրավիճակը կկայունանա, դրա համար կան նախադրյալներ, այս մասին լրագրողներին հայտարարել է ԱՊՀ գլխավոր քարտուղար Սերգեյ Լեբեդևը, հայտնում է ՏԱՍ-ը։ Հարցին թե արդյոք հիմա կան նախադրյալներ, որ Հայաստանում իրավիճակը խորհրդարանական ընտրություններից հետո կկայունանա, Լեբեդևը պատասխանել է հաստատակամ։ Այո, կարծում եմ կան, որովհետև Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ իրենք այս պահին չեն պատրաստվում դուրս գալ ԱՏՄ-ից։ ԱՊՀ-ի մասին ընդհանրապես խոսք չկա, նրանք մնում են մեր կազմում, ասել է կազմակերպության գլխավոր քարտուղարը։ Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը հուլիսի 1-ից 2-ը կայցելի Հայաստան եւ Ադրբեջան, այդ երկու երկրների իշխանությունների հետ քննարկելու Կենտրոնական Ասիայից դեպի Եվրոպա տրանսպորտային միջանցքի զարգացման հարցը։ Այս մասին Բրյուսելում կայացած ճեպազրույցի ժամանակ հայտարարել է Եվրոպական հանձնաժողովի խոսնակ Պաուլա Պինյոն, փոխանցում է ՏԱՍ-ը։ Հաջորդ շաբաթ Ուրսուլա ֆոն դեր Լայենը կմեկնի Հարավային Կովկաս եվրոպական աջակցությունը հայտնելու համար, չորեքշաբթի օրը նա կմեկնի Ադրբեջան, որտեղ կհանդիպի երկրի նախագահի հետ, իսկ հինգշաբթի Հայաստան, որտեղ կհանդիպի վարչապետի հետ, ասել է Պինյոն։ Նա ընդգծել է, որ Եվրոպական հանձնաժողովի ղեկավարը կքննարկի այս երկրների միջև խաղաղության գործընթացը եւ ԵՄ ներդրումները նրանց տրանսպորտային ենթակառուցվածքներում, նպատակ ունենալով Հայաստանը եւ Ադրբեջանը վերածել Կենտրոնական Ասիայից դեպի Եվրոպա միջանցքի։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Եվրասիական տնտեսական միությանը երկրի անդամակցության թեմայով խոսակցությունը տեղափոխում է դեմագոգիայի դաշտ, ինչպես նա դա արդեն արել էր հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը Երևանի մասնակցության ծառայեցման հետ կապված, այս մասին ասված է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովայի մեկնաբանության մեջ, փոխանցում է ՏԱՍ-ը։ Ծանոթացել ենք հունիսի 25-ին Հայաստանի կառավարության նիստում, ինչպես նաև դրանից հետո լրագրողների հետ շփման ընթացքում վարչապետ Նիկոլ Փաշինյանի արած հայտարարություններին ակնհայտ է, որ Հայաստանի վարչապետը խոսակցությունը տեղափոխում է դեմագոգիայի դաշտ, ինչպես նա դա արդեն արել է ՀԱՊԿ-ին Երևանի մասնակցության այսպես կոչված ծառայեցման հետ կապված, ասել է դիվանագետը։
ՄԱԿ-ի մարդասիրական գործերի համակարգման գրասենյակի խոսնակ Յենս Լարկեն հայտնել է, որ 16 երկրներից մոտ 1000 փրկարար է ուղարկվել Վենեսուելա, ավերիչ երկրաշարժերի հետևանքների վերացմանը նպաստելու համար։ Նրա խոսքով մարդասիրական կազմակերպությունները ներկայումս արձագանքում են Վենեսուելայում տեղի ունեցած բնական աղետին, արագ եւ լայնածավալ աջակցելով կառավարությանը։ Լարկեն ընդգծել է, որ որոնողական փրկարարական գործողությունները եւ տուժած տարածքներում բժշկական օգնությունը մնում են առաջնահերթություն։ Ընդհանուր առմամբ աշխարհի տարբեր ծայրերից ներգրավված են 25 թիմ, որոնողական փրկարարական եւ բժշկական, որոնք բաղկացած են 1000 փրկարարներից եւ նրանց թիվը կաճի, ասել է նա Ժնևում կայացած շփազրույցի ժամանակ։ Ռուսաստանի Պետդումայի падգամավոր Անդրեյ Կոլենսկին հայտարարել է, որ Ուկրաինայի հետ բանակցային գործընթացում վստահություն այլևս չկա։ Նրա խոսքով Կիևը բազմիցս խախտել է նախկին պայմանավորվածությունները, ինչի պատճառով երկխոսությունը դարձել է անվստահելի։ Падգամավորը հիշեցրել է նախկին համաձայնությունները Մինսկ 1, Մինսկ 2 եւ Ստամբուլի ձևաչափերը, նշելով, որ դրանք փաստացի չեն պահպանվել։ Նրա կարծիքով ներկայիս իրավիճակում ուժային գործոնն ավելի մեծ դեր ունի, քան միջազգային իրավունքը։ Կոլենսկիի խոսքով Արևմուտքը շարունակում է աջակցել Ուկրաինային, իսկ Ռուսաստանի արտաքին քաղաքականությունն ու բանակցային դիրքերը մեծապես հիմնված են զինված ուժերի գործողությունների վրա։ Նա նաև ընդգծել է, որ հակառակ կողմի վրա ազդեցություն կարող է ունենալ միայն ավելի կոշտ ճնշումը, շեշտելով, որ քաղաքացիական բնակչությանը վնաս չպետք է հասցվի։ Լիբանանի կառավարությունը պետք է վերանայի իր ընթացքը եւ ձեռը պահ մնա ԱՄՆ-ի եւ Իսրայելի շահերին ծառայող որոշումներ ընդունելուց։ Նման հայտարարությամբ է հանդես եկել շիական Հեզբոլլահ կազմակերպության գլխավոր քարտուղար Շեյխ Նաիմ Քասեմը։ Իր կողմնակիցներին ուղղված հեռուստաուղերձի ընթացքում հաղորդում է 10. Իշխանությունները չպետք է ենթարկվեն Ամերիկա-իսրայելյան թելադրանքին։ Ոչ ոք իրավունք չունի ստորագրելու Լիբանան ինքնիշխանությունը ոտնահարող փաստաթղթեր։ Մենք զգուշացնում ենք, որ չի լինելու ոչ մի կարգավորում Իսրայելի հետ կամ Նամանքի դադարեցում Լիբանանյան հողի վրա ոչ մի մասնակի ներկայություն, նշել է քաղաքական գործիչը։ Ալյասկայում կայացած գագաթնաժողովում Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների նախագահներ Վլադիմիր Պուտինը եւ Դոնալդ Թրամփը քննարկել են Ուկրաինայի վերաբերյալ Վաշինգտոնի առաջարկները, որոնք ընդունվել են ռուսական կողմից, ուստի ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի կողմից Անկորիջում իբրև թե որևէ համաձայնագիր չլինելու մասին խոսելը այնքան էլ տեղին չէ։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Երբ իմ գործընկեր Մարկո Ռուբիոն ասում է, որ Ալյասկայում եղել են միայն առաջարկներ, իսկ համաձայնագիր չի եղել, դա ինձ մոտ հարց առաջացնում այն առումով, թե ինչ ենք մենք հասկանում համաձայնագիր ասելով։ Եթե մի կողմը այս դեպքում Միացյալ Նահանգները սեղանին է դրել կարգավորման վերաբերյալ իր առաջարկները, այն մասին, թե ինչպես մոտենալ այս ճգնաժամին, իսկ երկրորդ կողմը հայտնել է իր համաձայնությունը այդ առաջարկներին, ապա ասել, որ համաձայնություն չի եղել, ինչ որ կերպ այնքան էլ տեղին չի ստացվում, ասել է Լավրովը լրագրողներին։ Սերգեյ Լավրովը կոչ է արել պարզություն մտցնել Ուկրաինայում հակամարտության կարգավորման գործում ԱՄՆ-ի դերի վերաբերյալ իրավիճակում։ Ռուսաստանը եւ Ուկրաինան իրականացրել են ռազմագերիների եւս մեկ փոխանակում 160-ը 160-ի դիմաց բանաձևով։ Ռազմագերիների նախորդ փոխանակումը տեղի էր ունեցել հունիսի 5-ին 185-ը 185-ի դիմաց բանաձևով։ Ռուսաստանը եւ Ուկրաինան հունիսի 26-ին իրականացրել են ռազմագերիների եւս մեկ փոխանակում, հայտնել է Ռուսաստանի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Փոխանակումն իրականացվել է 160-ը 160-ի դիմաց բանաձևով։ Վերադարձվել են 160 ռուս զինծառայողներ։ Փոխարենը փոխանցվել են Ուկրաինայի զինված ուժերի 160 ռազմագերիներ, նշել են Ռուսաստանի պաշտպանության նախարարությունում։ Ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնին հավակնում է նաև քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Ալխազ Ղազարյանը։ Նա լրատվամիջոցներին հաստատել է տեղեկությունը եւ նշել, որ արդեն առաջադրվել է։ Ավելի վաղ հայտնել էինք, որ Վահագն Ալեքսանյանն առաջադրվել է ազգային ժողովի փոխոսնակի պաշտոնում։ Երեք քաղաքացիական պայմանագրի նիստում ազգային ժողովի նախագահի թեկնածու էր տրվել Ռուբեն Ռուբինյանը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն առաջին ատյանի դատարանում հաղթել է Ռոբերտ Քոչարյանին։ Նշենք, որ Ռոբերտ Քոչարյանը դատի էր տվել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին, նշելով, որ վերջինս առատավորել է նրա արժանապատվությունն ու բարի համբավը։ Դատարանը գտել է, որ ազգային ժողովի նախագահի խոսքում որևէ զրպարտություն կամ վիրավորանք առկա չի եղել։
Այսօր Սահմանադրական դատարանում մեկնարկել է հունիսի 14-ի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2026 թվականի հունիսի 7-ի հերթական ընտրությունների արդյունքներն ամփոփելու մասին որոշման հետ կապված վեճի քննությունը։ Սահմանադրական դատարանում ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի ներկայացուցիչ Արամ Վարդևանյանը հայտարարեց, որ Սահմանադրական դատարանի դատավոր Սեդա Սաֆարյանը չի կարող մասնակցել Սահմանադրական դատարանի գործի քննությանը։ Ըստ Վարդևանյանի, այն որ Սեդա Սաֆարյանը 2021 թվականի Արման Բաբաջանյանի կուսակցության ցուցակով մասնակցել է ընտրություններին, իսկ այսօր այդ նույն կուսակցությունը եւս Սահմանադրական դատարանում դիմում է ներկայացրել ընտրությունների արդյունքների վերաբերյալ եւս մեկ հիմք է, որպեսզի Սեդա Սաֆարյանը չմասնակցի գործի քննությանը։ Հայաստանի քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության ծանր հանցագործությունների քննության բաժնում կատարված պատշաճ եւ համակողմանի նախաքննության արդյունքում առերևույթ փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ դատական նիստի ընթացքում մեղադրյալ Վարդան Ղուկասյանը միջամտել է պաշտոնատար անձի օրինական ծառայողական գործունեությանը։ Այս կապակցությամբ հունիսի 25-ին քննիչի միջնորդության հիման վրա հսկող դատախազը Վարդան Ղուկասյանի նկատմամբ հարուցել է հանրային քրեական հետապնդում քրեական օրենսգրքի 452-րդ հոդվածի 3-րդ մասով, այն է պաշտոնատար անձի օրինական ծառայողական գործունեությանը միջամտելը։ Հունիսի 24-ին դիտորդների խումբն ու Պարաշեն քրեակատարողական հիմնարկում արձանագրել է, որ այնտեղ պահվող անձը արդեն 45 օր գտնվում է հացադուլի մեջ։ Խումբը տեսակցել էր նրա հետ դեռևս քրեակատարողական հիմնարկ կատարած նախորդ այցելության ժամանակ, երբ անձը գտնվում էր անմխիթար խցային պայմաններում։ Խմբի կողմից հարցը բարձրաձայնելուց հետո ազատազրկված անձին տեղափոխել են այլ առավել բարվոք խուտ, սակայն նրա առողջական վիճակը շարունակում է կտրուկ վատթարանալ, առաջացնելով լուրջ մտահոգություններ կյանքի եւ առողջության իրավունքի պաշտպանության տեսանկյունից։ Ազատությունից զրկված անձի մոտ արձանագրվում է քաշի զգալի կորուստ, ընդհանուր ֆիզիկական հյուծվածություն, ինչպես նաև նյարդաբանական ախտանշաններ, նկատվում են գիտակցության ժամանակավոր կորուստներ, հիշողության խանգարումներ, ժամանակային եւ իրադարձային դրվագների շփոթում, իր իսկ վկայությամբ վերջին օրերին նախացում ուշագնաց է եղել եւ ընկել, հայտնել է դիտորդների խումբը։ Վենեսուելայում տեղի ունեցած երկրաշարժի հետևանքով կան անհետ կորած եւ վիրավոր հայեր, այս մասին հայտնել է Մեծիտան Անգելիկո կաթողիկոսությունը եւ մանրամասներ ներկայացրել։ Սիրելի Վենեսուելայում տեղի ունեցած ավերիչ երկրաշարժի զոհերի թիվը հասել է 235-ի, հայտարարել է առողջապահության նախարար Կարլոս Ալվարադոն։ Այսօր ժամը 19-ի դրությամբ մենք օգնություն ենք ցուցաբերել ավելի քան 4300 տուժածի։ Նրանց մեծ մասը թեթև վնասվածքներ է ստացել, սակայն կան միջինից մինչև ծանր վիճակում գտնվող հիվանդներ, որոնցից շատերը վիրահատության կարիք ունեն։ 235 մարդ արդեն անկենդան էր կամ մահացել էր բժշկական հաստատություններ ընդունվելուց անմիջապես հետո, հայտարարել է VTV-ի եթերում։ Ամենադժվար իրավիճակը շարունակում է մնալ Լա Գուարա նահանգում, որտեղ գրանցվել են ամենամեծ թվով զոհեր եւ վիրավորներ, ընդգծել է գերատեսչության ղեկավարը։ Կան դաշտային հիվանդանոցներ զինված ուժերի, Վենեսուելայի Կարմիր խաչի եւ նույնիսկ մասնավոր կլինիկաների համար։ Նախարարի խոսքով երկրաշարժից անմիջապես հետո ամբողջ երկրում ակտիվացվել է արտակարգ իրավիճակների արձագանքման պետական մեխանիզմը։ Ավելի քան 5000 բժշկական աշխատող, այդ թվում ավելի քան 1200 բժիշկ ուղարկվել է ամենաշատ տուժած շրջաններ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ հակաօդային պաշտպանության համակարգերը հունիսի 26-ի գիշերը Ռուսաստանի շրջանների, ինչպես նաև Սև եւ Ազովի ծովերի երկնքում որսացել եւ ոչնչացրել են ուկրաինական 660 անօդաչու թռչող սարք։ Այս մասին հաղորդում է ՏԱՍՍ գործակալությունը։ Անօդաչու թռչող սարքերը խոցվել են Բելգոգրադի, Բրյանսկի, Կուրսկի, Օրիոլի, Կալուգայի, Լիպեցկի, Ռոստովի, Վորոնեժի, Տուլայի, Ռիազնի եւ Աստրախանի մարզերի, Մոսկվայի մարզի, ինչպես նաև Ղրիմի տարածքում։ Գործակալության հաշվարկներով Ուկրաինայի զինված ուժերի անօդաչու թռչող սարքերի հարձակումն ամենախոշորն էր 2026 թվականի սկզբից ի վեր։
ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Իրանի չեղարկված ակտիվների մի մասը կօգտագործվի ամերիկացի ֆերմերներից ցորեն, սոյա եւ եգիպտացորեն գնելու համար։ Մենք բացում ենք շուկաներ ամերիկյան ֆերմերների համար ամբողջ աշխարհում եւ նոր շուկա է բացվելու, որը կոչվում է հրաշալի երկիր Իրան։ Մենք վերցնելու ենք նրանց միջոցների մեծ մասը եւ ծախսելու ենք դրանք գնելով ցորեն, սոյա եւ եգիպտացորեն։ Այդ գործընթացը շատ շուտով կսկսվի, ասել է նա ելույթ ունենալով Սպիտակ տանը կազմակերպած միջոցառման ժամանակ։ Իրանի Պարսից ծոցի նավերի վերահսկման մարմինը հայտարարել է, որ չի կարող երաշխավորել Թեհրանի նշանակված երթուղիներից դուրս նավարկող նավերի անվտանգությունը։ Սահմանված երթուղիներից դուրս ցանկացած տեղաշարժ անվտանգ անցման երաշխիք չունի եւ չի ծածկվի ապահովագրությամբ կամ դրան առնչվող պատասխանատվությամբ, գրել է գործակալությունը իր Facebook-յան էջում։ Թեհրանը նշել է, որ սահմանված երթուղիներից դուրս տեղաշարժի հետևանքների ողջ պատասխանատվությունը կրում են նավատերերը, նավապետերը կամ օպերատորները։ ՄԱԿ-ի միջազգային ծովային կազմակերպությունը կասեցրել է Հորմուզի նեղուցից նավաստիներին տարհանելու իր ծրագիրը Օմանի ափերի մոտ բեռնատար նավի վրա հարձակումից հետո։ Այս մասին հայտարարել է կազմակերպության գլխավոր քարտուղար Արսենիո Դոմինգեսը։ ՄԱԿ-ի տարհանման ծրագրի մեկնարկից հետո, որն արդեն հաջողությամբ տարհանել է մի քանի նավ, ես որոշել եմ ժամանակավորապես կասեցնել դրա իրականացումը, վերահաստատելու համար, որ մեր տարհանման ցուցակում ընդգրկված նավերի եւ տարածաշրջանում գտնվող բոլոր նավերի համար կշարունակեն պահպանվել անհրաժեշտ անվտանգության երաշխիքները, նշել է Դոմինգեսը։ Սահմանադրական դատարանն իր այսօրվա հունիսի 26-ի նիստում քննարկում է 7 քաղաքական ուժերի դիմումները, որոնք հիմնականում վերաբերում են ազգային ժողովի ընտրությունների արդյունքներն անվավեր ճանաչելուն։ Այստեղ են բերվել ոստիկանական ուժեր, նախորդին էլ Հայաստան խմբակցության պատգամավոր Իշխան Սաղաթելյանը հայտարարել էր, որ այսօր ժամը 17:00-ին Սահմանադրական դատարանի շենքի առջև տեղի կունենա ցույցի պաշտպանություն մեր քաղաքացիների քվեների։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստում քննարկման եւ փակ գաղտնի քվեարկության արդյունքում ազգային ժողովի նախագահի տեխնացու է ընտրվել Ռուբեն Ռուբինյանը։ Նիստից հետո լրագրողներին հայտնել է քաղաքացիական պայմանագիր վարչության նախագահ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհավորում եմ իմ գործընկերոջը Ռուբեն Ռուբինյանին քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության կողմից ազգային ժողովի 9-րդ գումարման նախագահի տեխնացու ընտրվելու կապակցությամբ։ Համոզված եմ, որ նա պատվով կշարունակի մեր միասին սկսած գործը հանուն Հայաստանի Հանրապետության։ Այս մասին ասել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Իր հերթին Ռուբինյանը շնորհակալություն է հայտնել Սիմոնյանին շնորհավորանքի համար։ Ես դեկտեմբերին մտադրություն չունեմ առաջադրվելու Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի ընտրություններում, ասում եմ շատ պարզ հիմա։ Այս պահին ընդհանրապես չեմ մտածում ընտրությունների մասին եւ մտադրություն չունեմ առաջադրվելու։ Այս մասին Podcast with Գարամյանի եթերում ասել է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Արմեն Մելիքբեկյանը։ Թուրքիա-Հայաստան հարաբերությունների կարգավորման հարցերով Թուրքիայի հատուկ ներկայացուցիչ Սերդար Քլեչը շնորհավորել է Ռուբեն Ռուբինյանին։ Շնորհավորում եմ Թուրքիա-Հայաստան հարաբերությունների կարգավորման գործընթացում իմ գործընկեր Ռուբեն Ռուբինյանին Հայաստանի խորհրդարանի նախագահի պաշտոնում ընտրվելու կապակցությամբ։ 4 տարվա ընթացքում մենք ստեղծել ենք արդյունավետ աշխատանքային մշակույթ եւ անկեղծ բարեկամություն, մաղթում եմ հետագա հաջողություններ նաեւ նոր պաշտոնում, ասված է թուրք գործչի գրառման մեջ։ Այսօր Ադրբեջանից Հայաստան է արտահանվել 18 վագոն AI-92 մակնիշ ավտոմոբիլային բենզին, ընդհանուր 971 տոննա քաշով, ինչպես նաև 8 տոննա դիզելային վառելիք, ընդհանուր 467 տոննա քաշով։ Այս մասին հայտնել են ադրբեջանական ԶԼՄ-ները։ Եղանակը առաջիկա օրերին Երևանում հունիսի 28-ից 3-ը 29-ից 30-ին, հուլիսի 1-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, հունիսի 27-ին գիշերը եւ կեսօրից հետո 28-ի գիշերը սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Հանրապետության տարածքում հունիսի 27-ի գիշերը 28-ին առանձին շրջաններում, 27-ից 3-ը շրջանների զգալի մասում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, առանձին վայրերում սպասվում է նաեւ կարկուտ։ Հունիսի 27-ից 3-ն առանձին շրջաններում անձրևները կլինեն հորդառատ, հունիսի 29-ից 30-ին, հուլիսի 1-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը հունիսի 27-ից 3-ը կնվազի 4-ից 5 աստիճանով, 28-ից 30-ին աստիճանաբար նույնքան կբարձրանա։